գյուղ միացնի Գյանից եմ։ Երկար-երկար ժամանակ զբաղվում եմ խաղագործությամբ։ Տարիներ շարունակ էլ չասեմ թե ինչ պաշտոն եւ այլն խաղագործեմ եղել։ Սաշա Պապն է տարվա չարչարանքից գոհ։ Հեկտարի հաշվով 10 տոննա խաղող է աճեցրել բերել մթերման պայմանագիրը ձեռքին։ Հանկարծ խոստացած գնից փողը քիչ չտան։ Տեսնական սորտերը 155 դրամ, իսկ մեղրաբույրը առանձին տարաներով, առանձին կարմրահյութը արդեն 205 դրամ։ Մթերման կետն արմավիրում է արարողակարգը, նույնը մեքենան կանգնեց կշերքին, բերքի որակը նայում, խաղողահյութի փորձանմուշ են վերցնում։ Չափում պտուղը տեղը տեղին քաղցրացել է, թե շուտ են քաղել։ 18.5-ը սրմային մեջը։ Գումարը գյուղացուն տալիս են, տեղում կանխիկ, եթե խաղողը շատ-շատ է, 3 օրում փոխանցումով։ Վանանդ գյուղի հարևան 70 հեկտար իր այգիներից 100 տոննա արդեն հանձնել է, 200 էլ կբերի, հպարտանում է օրվա ռեկորդակիր Սամվելը։ Մարդկա տեղում է ստանում, մերը փոխանցումով է, մերը շատ է, հաշմի համարին գումարը նստում է։ Գործարանի առաջ բեռնատարների քանակը 3-օյան շատանում է, քանի որ գիտեն իրենց հետ պայմանագիր կնքած որ խաղողագործն ինչքան բերք է բերելու, հերթը խնդիր չէ, ասում է ձեռնարկության հիմնադիր տնօրենը։ Մենք ունենք Արմավիրի շրջանում կետ եւ ունենք Արարատի մարզում կետ։ Երկու կետերն իրար հետ 20,000 տոննայից ավել պատրաստվում են մթերք։ Որակյալ վազ ունեցող այգետերերի հետ պայմանագիրը 3-ից 5-ի փոխարեն սկսել են 10 տարով կնքել։ Այդուհանդերձ կընդունեն նաև պայմանագիր չունեցողների բերքը։ Գյուղացիներին վստահեցնում է Արմեն Գասպարյանը։ Եթե գյուղացին չունի պայմանագիր, կարող է մոտենալ, ոչ մի խնդիր չունենք, տեսնենք ըստ որակի, ըստ գների կընդունենք։ Խաղողն այս տարի վերամշակողներն իրարից կխլեն Վայոց ձորում։ Վաղ գառնան ցրտահարությունից Բերքի կորուստն Արարատյան դաշտում եթե 10% է, Վայոց ձորի դաշտերում հասնում է մինչև 40%-ի։ Բացի այդ, օրենքն այլևս թույլ չի տալիս ներկրված սպիրտից հայկական կոնյակ արտադրել։ Արդյունքում խաղողի պահանջարկն ավելացել է, մի քիչ էլ գները բարձրացրել, ասում է Ավագ Հարությունյանը։ Այս տարի գները մի քիչ ավելի բարձր են, քան անցած տարի, խոսքը գնում է 5-10 դրամի մասին, բայց սա շատ սպիտակ խաղողի եւ սպիտակ խաղող կոնյակի համար եւ ավելի թանկ կլինի սպիտակ խաղող գինու համար։ Կարմիրը բարձր կլինի։ Կարմիր գինու հումքը կմթերվի կիլոգրամը 205-ից 210 դրամով։ Մեղրաբույր, կանգուն թե ռկածի թելի տեսակի բոլոր մթերողները միասին գյուղացուց այս տարի կարողանան գնել Հարությունյանի կանխատեսմամբ առավելագույնը 110,000 տոննա խաղող։ Սա այն դեպքում, երբ Հայաստանում գինու սպառումը մեծացել է, ընդհանուր ալկոհոլի արտահանումն ավելացել դեպի և ավանդական ռուսական և նոր չինական շուկա։ Արտահանման ծավալները աճում են և շատ արագ են աճում, խոսքը վերաբերում է և կոնյակին և գինու։ Հարությունյանը պնդում է, գինու կոնյակի բիզնեսից մինչև խաղողի մթերում դաշտը նաև ապաքաղաքականացվել է, մնում է եղանակն օգնի տարվա մեծ բերքահավաքին։ Պարզվում է, գիշերները որքան ցրտեն, գինու խաղողն այդքան կհասունանա, կքաղցրանա։ Հերմինե Բաղդասարյան, Հայկ Շասանյան, Ռոմիկ Ռոմանոսյան և Դավիթ Մաչկալյան լուրեր։